Ամփոփելով տարին, նախ խոսենք 16 թվականի մեր կանչերի թվի մասին։ Մենք շրջապատմության ծառայությունը կատարել է 247496 կանչ։ Հիվանդանոց են տեղափոխվել 49432 հիվանդ։ Մանկական կանչերի թիվը եղել է 25270 և հիվանդանոց են տեղափոխվել 9109 երեխա։ Միշտ, ինչպես որ խոսվել է, մեր ընդհանուր հիմնական կանչերը եղել են դասիրտանոթային հիվանդություններով տառապող հիվանդները, այնուհետև սուր շնչառական հիվանդությունները և տրավմաները։ Պետք է նշեմ, որ 2015 թվականի հետ համեմատ մենք կատարել ենք ավել 9286 կանչ և համեմատած 2015 թվականի հետ սիրտանոթային հիվանդությունների տոկոսը պակասել է, բայց բարձրացել է սուր շնչառական հիվանդությունների քանակը և տրավմաների քանակը, համեմատականը 16-ի և 15 թվականի։ Երևի թե ձեզ բոլորին նաև կհետաքրքրի մեր ամանորյա աշխատանքը, պետք է սննդային թունավորումները ընդհանրապես չենք ունեցել այս տարի սննդային թունավորում մեր ամանորյա օրերին, և կատարել ենք ուրեմն 7544 կանչ, որը որ 971 կանչով ավելի պակաս է, քան անցյալ տարի։ Մենք անցյալ տարի ամանորյա օրերին ունեցել ենք բազմաթիվ շատ կանչեր, ինչպես նաև սուր շնչառական հիվանդությունների քանակն է շատ ավելին, քան այս տարի։ Այս տարի կարող եմ ասել, որ ավելի հանգիստ օրեր ենք անցկացրել այս նոր տարվա օրերին։ Ճիշտ է, կանչերը քիչ չեն եղել, միջինով 750, բայց եթե համեմատում ենք անցյալ տարվա հետ, երբ որ մենք կատարել ենք 1040 կանչ օրա եղել և օրա եղել է միջև 900 կանչ, համեմատականով ավելի հանգիստ է անցել։ Ինչով է պայմանավորված։ Գիտեք, փոփոխություն տենց չեմ կարող ասել, ուղղակի անցյալ տարի երևի սուր շնչառական հիվանդությունների քանակը կոնկրետ ամանորյա օրերին ավելի մեծ էր, այդ ավելի մեծ կանչերի քանակը մենք ունեցել ենք նոյեմբեր ամսին, օրինակ 2016 թվականին, եթե նայում ենք ըստ ամիսների մեր գրանցված կանչերը, հունվար ամսին 2016 թվականի մենք կատարել ենք 26500 կանչ մոտ և նոյեմբեր ամսին 23300 կանչ, այսինքն այն պայմաններում, որ մնացած ամիսներին միջինով ունեցել ենք 20000 կանչ։ Ես նշեցի 15 թվականի հետ իհարկե, մենք դրա մասին անընդհատ ենք խոսել, 10 թվականից էս մինչև 16 թվականը, իհարկե, մենք տարեկանով ունենում ենք բազմաթիվ ավել կանչեր, և եթե 10 թվականին մենք միջինով կատարում ենք 400 կանչ օրեկան, այսօր մենք կատարում ենք օրեկան 700 կանչ միջինով, եթե 700-750 այդպես։ Օրեկան օրերին ալկոհոլի չարաշահման դեպք է, շատ ուտելու, շատ ուտելու, չէ, պատկերացրեք, ինչ վերաբերվում ա սննդին և այդ ենց ալկոհոլային թունավորումներին, ես սննդային թունավորումներին անդրադարձա, բայց նույն ալկոհոլային թունավորումները չի եղել մեզ մոտ։ Դեց է, կարսենք փողոցների վիճակը խայտառակ է, ու դա ենթադրում է, որ դա այն ջարդվածքների համար պետք կլինեին կանչեր, դրա ցուցանիշները կան, ինչ վիճակա։ Մենք ունենք տրավմաների քանակ այս օրերին, սկսած 30-ից մինչև
այսօր 24 դեպք ենք ունեցել ընդամենը եւ դա միայն հենց փողոցում ընկածը չէ, դա նաեւ այն տրավմաներն են, որոնք որ մարդիկ ստանում են վթարների արդյունքում եւ այլն։ Դա մեծ քանակ չէ, նախորդ տարում ավելին է եղել կոտրվածքները։ Այսինքն այս տարի իսկապես մենք ունենք նվազում շատ կանչերի մասով, այսինքն եւ սիրտանոթային նվազ, մենք ունենք միայն ավելացում սուր շնչառական հիվանդությունների մասով եւ տարվա կտրվածքով, 16 թվականի տարվա կտրվածքով տրավմաների մասով մոտ 1000 կանչ ավելին է, քան 15 թվականին։ Բայց 24 դեպքն էլ դա վերաբերվում է նաև այդ կենցաղային տրավմաներին նույնպես։ Իսկ կանչերին արձագանքելու առումով շտապօգնությունը ողոքներին կապված ունենք նմանատիպ։ Ճիշտն ասած, բնակչության կողմից, որ ճիշտն ասեմ, ամանորյա օրերին իսկապես բողոքներ չենք ստացել, ավելի շատ որոշ ուշացումների հետ կապված ունեցել ենք խնդիրներ, ոնց որ նշեցի նոյեմբեր ամսին, երբ որ մեր կանչերը հասնում էր 920-ի, 950-ի, եւ դա բնական էր, բայց գիտեք ինչպես, ես միշտ խոսել եմ մեր կանչերի չափորոշիչների մասին եւ մենք խոսել ենք այդ 9-ից 15 րոպեում հասնելու, ինչպես նաև բժշկի տանը մնալու 20 րոպե եւ մինչեւ 30 րոպե այդ օգնությունը ցուցաբերելու եւ կողնորոշվելու, պետք է ասեմ, որ այդ ուշացումները հիմնականում պայմանավորված չեն անհետաձգելի հիվանդի վիճակով, չնայած մեկ-մեկ այնպես էր ստացվում, որ եթե մենք սպասարկում ենք մի կանչ, որը որ այդքան էլ անհետաձգելի չէ, եւ այդ պարագայում արդեն մենք չունենք ոչ մի բրիգադ, որը կարող է հասնի այդ անհետաձգելի կանչերին, որոշ խնդիրներ էր առաջանում, բայց հիմնականում կանչը ընդունելիս արդեն կարգավարը կողնորոշվում է եւ առաջնահերթ մեքենան գնում է իհարկե այն կանչերին, որը որ կյանք, մարդու կյանքի համար վտանգ է սպառնում։ Դա մեր համար առաջնակարգ է եւ այսօր մեր ընդհանրապես կանչերը տենց բաժանվում են կատեգորիաների, որը որ առաջի հերթին դա անհետաձգելի կանչերն են, դա ինֆարկտներն են, տատվածներն են, ուշաթափություններն են, երեխաների մոտ ջերմությունն է, եւ երկրորդական եւ երրորդական կանչերը, դա գլխացավատամիցավ, որոշ մասով մեծահասակների տակությունը, որը որ 37.5-ից կամ 8-ից չի անցնում, այսինքն արդեն հիվանդներին զգուշացվում է, որ բրիգադան կհասնի ոչ թե 9-ից 15 րոպեում, այլ մոտ 40 րոպեում կամ 50 րոպեում, որտեղ դա արդեն ոնց որ վերաբերվում է ընտանեկան բժշկի ոնց որ գործառույթներին, այդպես։ Ասացիք 400 եւ 7, հա, ինչ նա նաեւ կապած ընդանուր, որ ինչ 400 եւ 7։ Կանչերի օրական ծիծի 7-6։ Չէ, ես ասա, հա, 7, այո, ըհը։ Դա կապած ընդանուր, որ մարդկանց վերաբերմունքի առումով նաեւ շտապ։ Իհարկե, ես գտնում եմ, որ մի աննշանակ, կարծում եմ, որ այդ վստահությունը շտապօգնության ծառայությանը բավականին, եւ չգիտեմ, դուք էլ ձեր կողմից կարող եք նշել, երևի թե այդ վարկանիշը բարձրացել է, որովհետեւ այսօր շտապօգնության մեքենան հագեցած է բոլոր անհրաժեշտ սարքավորումներով, անհրաժեշտ դեղորայքով, եւ կարծում եմ, որ մեր բժիշկները հիմնականում կատարում են իրենց աշխատանքը բավականին պատշաճ։